հաղորդեց են համաշխարհային կազմակերպությունը համաշխարհային պանդեմիայի մասին հայտարարեց, եւ Հայաստանում էլ հենց այդ նույն օրը արձանագրվեց կորոնավիրուսի 3 նոր դեպք։ Ձեր մտահոգությունները այս մասով ինչպիսին են, պետությունը ինչ քայլեր պետք է անի, ձեզ ո՞վ չի անում։ Շատ բարի, դուք իրավացի եք, պանդեմիան, այսինքն համաշխարհային համաճարակ, որը շատ հազվագյուտ դեպքերում է լինում, սա նշանակում է արտակարգ ռեժիմ, այսինքն իհարկե ցանկացած պետության կառավարությունը ինքն է որոշում կայացնում իր պետության շրջանակներում, թե ինչպիսի միջոցառումներ, բայց ես կարծում եմ, որ հիմա պետք է հանրությունը տեղեկացված լինի, թե կառավարությունը կոնկրետ ինչ քայլեր է առաջարկում եւ ինչ միջոցներ է ձեռնարկում, այսինքն առաջարկել եւ ձեռնարկել սրանք, որպեսզի տեղեկացվածությունը լինի հանրային, իրազեկումը լինի ամենաբարձր կատարյալ 100% մոտ, մեկ, և երկրորդ, ուղղակի պետք է ասեմ, որ այն հավաքատեղիները, որտեղ որ մենք ենթադրյալ ռիսկեր ունենք եւ միջև էս մի քանի օր առաջ դպրոցներ, կրթական հաստատություններ եւ այլն, եթե ռիսկը այդ աստիճանի է, դրանք նույնպես պետք է վերա այդ պրոցեսները փակվեն, որտեղ մենք իրավունք չունենք երեխաներին կամ ասենք այո թույլ տանք, որպես իրենցից անկախ պայմաններով, այսպես մենք նժարների վրա երբեք իրավունք չունենք դրանք մարդկային կյանքը եւ ասենք թե ինչ որ գործընթացներ, որտեղ մեկ մարդու կյանքը ամենաթանկ արժի, դրա մասին ես ասել եմ, այս առումով արտակարգ կառավարման ռեժիմը պետք է անցնի կառավարությունը եւ այդ արտակարգ ռեժիմի շրջանակներում թե ինչ միջոցառումներ պետք է իրականացնի, ինքը պետք է առաջարկի եւ ասի, սա մեկ։ Երկրորդ, ինչ վերաբերվում է վերջի դեպքերին, այո, պետք է լրջագույն, այսպես մեկուսացման քաղաքականություն վարվի, նույնը չեմ ուզում շատ տեխնիկական պայմանների մեջ մտնեմ, ասենք թե ինչ է կատարվում Իտալիայում, այ այսինքն ինչ են կատարում Հարավային Կորեայում եւ այլն, Վրաստանում, Ադրբեջանում, Թուրքիայում եւ այլն, բայց մենք պետք է լինելով չափերով եւ տնտեսության փոքր երկիր, բոլոր ռիսկերը վերագնահատենք հենց հիմա եւ հասկանանք, թե դրա հետեւանքը դա կարող է անսպասելի լինի։ Հիմա ինչ վերաբերվում է այսպես ասած տնտեսական զարգացումներին եւ նրանց հետևանքներին, ինչ կարող է լինել, նախ եւ առաջ ես կբաժանեի երկու փուլի՝ կարճաժամկետ եւ միջնաժամկետ, առայժմ երկարաժամկետի մասին չեմ ասում, կարճաժամկետը դա այն է, որ ես գործընթացները տևի մի քանի շաբաթից միջև մի երկու ամիս, միջնաժամկետը կարող է 3-4 ամսից միջև 1 տարի տևի, այս պարագայում մենք արդեն հասկանում ենք, տեսնում ենք, որ արդեն քանի որ մեր տնտեսության դիմադրողականությունը նաև շատ ծերտորեն շահկապված է ընդունենք Ռուսաստանի Դաշնության տնտեսական գործընթացներից, մյուսները այդքան չեմ ասում, ապա մենք արդեն տեսանք, որ ռուսական ռուբլու հետ ինչ կատարվեց եւ կարող է շարունակվի, դա մի կողմից պայմանավորված է նավթ արդյունահանող երկրների հետ որոշակի չպայմանավորվածություններին, ՕՊԵԿ-ի երկրները, Սաուդյան Արաբիա, Քուվեյթ, հա, մյուս երկրները եւ Իրաք, և մյուս կողմից միջև ապրիլի 1-ը, որտեղ լրանում է այդ փոխհամաձայնությունների ժամկետը գնագոյացման, որտեղ ՕՊԵԿ-ի երկրները առաջարկել էին կրճատեին 2.5 միլիոն բարելից տորական միջև 1-1.5 միլիոն, որը չստացվեց եւ բոլորն էլ շատ են արցունում, եթե շատ առաջարկը գները ընկնում է։ Մեր համար կարճաժամկետում սա որոշակի պայմանական եմ ասում, դրական էֆեկտ կարող ունենա, որտեղ մեր այսպես կոչված Տշնամի, ասենք հակառակորդ երկիր Ադրբեջանը նույնպես նավթ արտադրող երկիր է եւ իրացնող երկիր է, այդ առումով մեկ, որոնք պրոբլեմներ կունենա, եւ երկրորդ, որ մեր մասով մենք նավթամթերք ներգրող երկիր ենք, այդ մասով կարող է որոշակի տնտեսական լոգի մասով որոշակի պլյուսներ լինի։ Ինչ վերաբերում է տրանսֆերտների մասով, բնականաբար մենք դժելու ենք, որովհետեւ եթե ինֆլացիա է ենթարկում ռուսական ռուբլին, իսկ ոչ միայն տրանսֆերները, այլև նաև արտահանման դեպի Ռուսաստան մասով, որը տարեկան 2 միլիարդ դոլարից ավել է, այստեղ խնդիրներ կառաջանան, եւ իհարկե ես երեք խոսել եմ նաեւ կենտրոնական բանկի նախագահի հետ միջոցներ ձեռնարկելու առումով, դու գիտեք, որ երբ որ զբոսաշրջիկները թիվը ավելանում էր, մի քիչ մուտքերը շատանում էին ներկրման եւ այլն, ծածկույթը դոլարային շատ էր եւ կենտրոնական բանկը շուկայից վերցնում էր դրանք, որ կուրսը չի իջնի մինչեւ 250 կամ 200։ Հիմա ժամանակն է, որ այդ ռեզերվները, որ 28 միլիարդ դոլար կուտակել ենք, ինքը շուկան որոշակի կայունության մեջ պահի, չեմ ասում լրիվ պրեսինգ անի, բայց որոշակի շուկան պետք է կանխատեսի լինի, որտեղ ինքը կարող է շղթայական, եթե բաց թողնեց, գնա մի այնպիսի process, որ բիզնեսի համար չարաչար լուրջ ռիսկեր առաջացնի, այսինքն բալանսավորված, մենք պետք է լուրջ քայլեր եւ երբ որ ասեմ միջոցներ ձեռնարկել, նաեւ այդ մասով տնտեսական կայունության ապահովման, ֆինանսական կայունության ապահովման մասով կարծում եմ պետք է քայլեր անենք ձեռնարկեն, որ նաեւ տնտեսվարողները իրազեկված լինեն, որտեղ երբ որ ռիսկեր առաջանում, մարդիկ կանգառ վիճակի են գալիս, այսինքն բիզնեսմենը
stop-a linum, ասում եմ սպասել տեսնեմ ես ինչ արնում, որ քայլանեմ թե չանեմ։ Մարդկա կմնա ապրանքով, մարդկա կմնա փողով, մարդկա այդ ընթացքում կլինի։ Դե, գիտեք ինչ կա, հիմա առաջ չանցնենք, եթե միջոցներ չձեռնարկվեն, ամեն ինչը հնարավոր է որ լինի։ Բայց կարծում եմ, որ պետք է այդ միջոցները ձեռնարկվեն, դեռևս ռեզերվներ մենք ունենք որոշակի, եւ իհարկե նորից եմ կրկնում, կախված է միջև ապրիլի 1-ը նավթի հետ կապված եւ Ռուսաստանի ռուսական ռուբլու քննիներից։ Թե մենք ինչ որ անվերջ չենք կարող այդպես անվերջ պատրաստ լինել, պետք է որոշակի ժամանակահատվածում հարցերը լուծեն, որտեղ ողջամտությունը ենթադրում է, որ այս ամբողջ աշխարհին է խփում, արդեն տրիլիոնավոր դոլարների կորուստներ են կրում, արժեթղթերի շուկան ընդհանրապես փլուզված է, հա տարբեր, եթե մեր մասով ասեմ, օրինակ մի առանձնահատուկ սեգմենտ ասեմ, ես նայեցի, որ հունվարի սկզբից միջև հիմա պղնձի գներ է Լոնդոնյան բիրժայում, ինքը 6700-ից 800-ից իջել է, այսօր 5437 է։ Մեր նվազագույն նշաձողը $5000-ն է 1 տոննայի դիմաց։ Դրանից ներքև մենք մինուսներ ենք ստանալու արդեն։ Մեր լեռնանքային արտադրությունը, ասենք չէ, որ մենք պղնձի խտանյութ ենք, չէ՞, արտահանում։ 5000-ից որ իջավ, մենք արդեն մինուսով են աշխատելու։ Այսինքն դա դրանից բխող հետևանքներով։ Իմ դեպքում տեսակետ կա, որ ավելի շատ ենք արտահանել, այսինքն ավելի շատ ենք անդեր։ Հա, չէ, ես թվերը իհարկե, այդ թվերը գաղտնիք չի։ Մենք վերջի մի 4-5 տարվա ընթացքում, այսինքն վերջի 2-ում ավելի ակնհայտ, արդեն եթե եղել է միշտ 20-22-25 միլիոն տոննա հանքանյութը, մենք հիմա 40-42 միլիոն տոննա ենք։ Քաղաքականությունը որ թվերցույց դա։ Չէ, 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 դա քաղաքականություն չի կարող լինել, որովհետև նախ այդ բնապահպանական առումով ենքան էլ ողջունելի չի ոչ ոք։ Եվ երկրորդ, դեղ անհնար է, որովհետև մենք պղնձի խտանյութը արտահանում ենք։ Արտահանման ժամանակ ստվերի բան չի կարող լինել բացարձակ, որ ասենք պղնձի խտանյութը կարող է ստվերային արտահանում, դա բացառված է։ Եվ այստեղ եթե դուք հարց տայեք, թե այդ խտանյութի մեջ հանքակարի որ պլաստներից ենք հարուստ, թե միջին, թե աղքա, դա ուրիշ բան։ Այսինքն պղնձի տեսակարգ շրը ինչքան է հանքանյութի մեջ, որը ասենք թե ընդունենք 2.5-ից 3% է։ Այդ դեպքում ես կարող եմ ձեր հարցան կալեի, թե ինչ թիվագրած, ինչ թիվա, ինչ խտության, պարունակության պղնձը, բայց այդպեսի խնդիր չկա, որովհետև այդ արտահանման սխեմայի մեջ եւ հիմնական բաժնետերը, հիմնական ձեռնարկության եւ ստացողը նույն սեփականատերն է, ինքը իրան չի խաբելու ինչ ու մի բանի մեջ։ Պարոն Մելքումյան, դառնալով կորոնավիրուսին, դեպքեր կա, որ իշխանությունները շատ ավելի այսպես ուժին հակ հայերի պետք է գնային նախաճի եկած մարդկանց բոլորին, միանգամից մեկուսացնեին թեստավորեին, որպեսզի այսպես ուժով չառաջանա ռիսկը, կարծես մեզ մոտ այսպես ձերքի հետ ոտքի վրա։ Չէ, տեսեք, ըստ պաշտոնական վարկածի մենք ունենք միջև 3 վադրության 1, չէ, վիրուսակիր։ Մնացածները շփողները մեկուսացվել էին։ Հա քննարկելու հարց է, թե որտեղ մեկուսացվեին, ասենք եթե ինքը տարվում է մի վայր, որը տուրիստական հանգրվան է, այդտեղ ասենք ինքը երկարատև բացական հետևանք ունենում, ասենքը սա պետքա դրա նժարի վրա դնել, համադրել թե ինչ է, այդտեղ խնդիր կա, ես կարծում եմ, որ երկրորդը այն ինկուբացիոն շրջանը, որ ասենք 14 օր է, ասենք մարդկա 21 կամ 25, մենք ինկուբացիոն շրջանի ժամանակ պետք է ռիսկերը չթերագնահատենք, ասենք օրինակ ուզում եք իմ անձնական կարծիք ասեմ, օրինակ ես կարծում եմ, որ 2 շաբթի օրվանից կրթական հաստատությունը բացելը այնքան էլ ռիսկերը չեր բարատրում, որովհետև ռիսկերը շատ են։ Հիմա ասենք, որովհետև այդ փոքրերը կամ մյուսները, որոնք գնում են, իրենց շփումների մեջ պարզ է, որ ավելի զգուշ չեն, չէ՞ կարող լինել։ Հիմա անհասկանալի է, թե մենք ինչի այդ մի շաբաթը ճիշտ էր։ Հաջորդն էլ պետք է, այս օրինակ հենց այսօր անապահ նորից կդադարեցնեի այդ գործընթացը, ելնելով հավանական ռիսկերի գնահատումից, որովհետև մենք ինչ գիտենք, թե այդ ռիսկերը, եթե ինկուբացիա կա, մենակ այդ հավանական շփումներով չի, որ գնահատականը դրմա։ Ինչ գիտենք, թե ով որտեղ ինչ շփումներ ա ունեցել, ինչ ա հորդել, հավաքատեղիներ, հարսանիքներ, ժողովներ, չգիտեմ, ասենք այդ նույն կրթական հաստատություն։ Ես առումով ես կասեի, որ ռիսկերը նվազագույնի հասցնելու սխեման հենց այսօր կրթական հաստատությունները ուրեմն փակելու խնդիր կդնեի, եւ դա կհամարեի, նույնիսկ եթե ինչ որ մինիմալ ռիսկեր կա, մենք պետք է գնանք այդ ճանապարով, որպեսզի դա կանխարգելենք։ Սա իմ անձնական ես կարծիքն եմ ասում, եւ կարծում եմ արդարացված է։ Դա արդեն քաղաքական խնդիր է, քաղաքական ամեն մարդ ինքը իր ճիշտ է, կա պետության իրազեկում, ես որ ասացի 100% իրազեկում, նախ պետք է այդ իրազեկումը անես,
Հիմա ասենք թե այդ իրազեկումը արել ենք։ Մարդկանց ասում են, այսօր ես նայեցի Հռոմում եւ Վենետիկում հրապարակները դատարկ են, որտեղ այնտեղ ամենապիկային կարանտինի վիճակ է։ Հիմա բայց դա չեն շարակող, այնտեղ մարդիկ կային էլի որ։ Ասենք այդ մարդիկ իրանք են որոշել, կամավոր մարդկանց փակել, ոչ մեկ բան չի անում, մարդկանց խնդիրն է, ամեն մարդ արդեն ինքնաթիռ գնա դի, բայց որ պետք է իրազեկենք միջև ամենահեռավոր գյուղը եւ հասցնենք այդ իրազեկումը։ Հանույն համայնքապետարանները այսօր պետք է տնետում մտնեին եւ մարդկանց իրանց համայնքի բնակիչներին զգուշացնեն ռիսկերի մասին։ Նույնը մարզպետարանները, նույնը, ասենք տես չի, էլ այս ֆորս մաժորային վիճակը։ Էլ եմ կրկնում, ամեն մի մարդու կյանք փոքր թվականակ ունեցող, ուրեմն մենք, չգիտեմ, ոչ տասնյակ միլիոններ ենք, որ ոչ էլ 100 միլիոններ ենք։ Մենք գիտենք, թե մեր թվականակը ինչքան է եւ ամեն մարդու կյանքը հայի պետք է այսօր, ուրեմն այսպես շատ զգուշորեն մոտենանք եւ ես նժարների վրա չեմ դնում տնտեսական եկամուտը եւ մարդու կյանքը անհամադրելի բաներ են, բայց հենց այսօր անհապաղ որպես падգամավոր ասում իմ անձնական կարծիքն եմ ասում, պետքա կրթական պրոցեսը դադարեցնել, եթե արդեն այդ շարունակությունը կա։ Սա ես գիտեմ, որ ճիշտ է, տեսեք, որ ժամնա, երբ եմ ասում ես։